Ով աստված, պահպանիր ինձ, քանի որ հույսս քո վրա է։ Տիրոջն ասացի, դու ես իմ տերը, քեզանից բացի ուրիշ բարիք չունեմ։ Իմ ամբողջ հաճությունը երկրում եղող սրբերի փառավորների վրա է։ Շատանալու են նրանց ցավերը, որ ուրիշ մի աստծու են հետևում, նրանց խմիչքի ընծաները, որոնք արյունից են, ես չեմ մատուցի։ Նրանց անունները չեմ առնի իմ շուրթերին, տերն է իմ ժառանգության ու բաժակի բաժինը, իմ վիճակը քո ձեռքում է։ Ինձ վիճակվել են ցանկալի տեղեր, հիրավի ես լավ ժառանգություն ունեմ։ Օրհնելու եմ տիրոջս, որ խրատում է ինձ, նաև իմ երիկամունքներն են գիշերվա մեջ ինձ հորդորում։ Միշտ տիրոջն եմ դնում իմ առջև, ու քանի որ նա իմ աջ կողմում է, չեմ սասապելու։ Այս պատճառով էլ սիրտս ուրախ է ու փառքս բերկրանք է ապրում, մարմինս էլ հույսով հանգստանալու։ Դու իմ անձը դժոխքի մեջ չես թողնի, քո սրբին ապականություն տեսնել չես տա, ցույց ես տալու ինձ կենաց ճամփան։ Ով Տեր, քո ներկայության մեջ ուրախությունների լիություն կա, քո աջ կողմում հավերժ քաղցրություններ։